2012-ը գյուղատնտեսության ոլորտի համար կլինի վճռորոշ տարի։ Գյուղատնտեսության նախարարությունը 2012 թվականի համար ունի 3 երկարակա խնդիր. Գյուղատնտեսական կոոպերատիվների ստեղծում, գյուղտեխնիկայի մատակարման մեխանիզմների կատարելագործում, Եվրամիության պահանջներին համապատասխան սննդամթերքի անվտանգության օրենսդրական փոփոխությունների իրականացում և ընթացակարգերի սահմանում։ Հանրապետության գյուղատնտեսության բոլոր ճյուղերում և բոլոր ոլորտներում ստեղծեն կոոպերացիաներ, որովհետև սա շատ կարևոր է մեզ համար, զարգացման համար, հաշվի առնելով մեր հողերի այսօրվա կտրատվածությունը, հողերի փոքրը, տնտեսությունների փոքրությունը, և դա կբերի անմիջապես գյուղատնտեսության ոլորտի առաջընթացին։ Հայաստանում առկա գյուղտեխնիկայի մեծ մասը շահագործվում է 28 տարուց ավել, ուստի այն արդիականացնելու անհրաժեշտություն կա։ Այդ ուղղությամբ գյուղնախարարությունն արդեն իսկ քայլեր է ձեռնարկում։ Մասնավորապես գյուղատնտեսության նախարարի խոսքով պայմանավորվածություն է ձեռք բերվել Ռոսագրոլիզին կազմակերպության հետ, որը Հայաստանում պետք է մասնաճյուղ բացի և իրականացնի ցածր տոկոսադրույքներով լիզինգային եղանակով գյուղտեխնիկայի տրամադրում։ Բացի այդ, գյուղտեխնիկայի համալրման ուղղությամբ բանակցություններ են վարվում Բելառուսական Պրոմագրոլիզինգ ընկերության հետ։ Գյուղատնտեսության նախարարության առաջնային ծրագրերից է մաչելի գներով գյուղացիական տնտեսությունների վարկային ռեսուրսներով ապահովումը։ Անցյալ տարի մենք կարողացանք գարնանային աշխատանքների և արշնանային գյուղատեսական աշխատանքների կազմակերպման համար 25,000 գյուղացիական տնտեսությունների տրամադրել 17.4 միլիարդ դրամ, ուրեմն վարկ։ Այս տարի նորից մենք միջոցներ ենք ման գալիս, որպեսզի գարնան գյուղատեսական աշխատանքների համար նորից կարողանանք գյուղացիներին վարկավորել։ Նախարարություն ծրագրում է գյուղատնտեսական համայնքներին մաչելի գներով մատակարարել դիզվառելիք և ազոտական պարարտանյութ։ Ազոտական պարարտանյութի 1 պարկը կարժենա 6,000, իսկ դիզվառելիքի 1 լիտրը 350 դրամ։ Ներկայումս հողատարածքների մոտ 35% անարդյունավետ է օգտագործվում, սակայն էլիտար սերմերի ներկրումը ավելացրել է ցանկերը։ Միտումը կշարունակվի նաև առաջիկա տարիներին և 3-4 տարի անց անմշակ հողեր չեն ունենա, խոստանում է գյուղատնտեսության նախարարը։ Սերգո Կարապետյանը բարենային ապրանքների գների անկում չի խոստանում։ Ամբողջ աշխարհում է դա, որովհետև այդ արտադրության ծավալներին զուգահեռ մարդկանց թվականակը ավելի արագ է աճում, քան թե բարենային ապրանքների արտադրության ծավալները։ Այս օրերին տեղածող առաջյունը նախարարի խոսքով գյուղատնտեսության վրա բարենպաստ ազդեցություն կունենա, իսկ ցրտահարման վտանգ առայժմ չկա։ Ինչքան ջունը առատ լինի, այնքան բերքը առատ է լինելու։ Այսինքն ջրային պաշարները մեր ավելի շատ են լինելու, մեր ջրամբարները ջրով կլցվեն լիքը, և ընդհանրապես ջունը մաքրություն, առատություն, երջանկություն, ամեն ինչ բերում է իր հետ։ Լուսինե Հովանեսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ։